Թույլ տվեք կարդալ ձեզ այս գեղեցիկ ուխտը, որը գտնվում է Տիտոս 2:11-ում։ Այնտեղ ասվում է. «Որովհետև Աստծո շնորհքը երևցավ, Աստծո շնորհը, որ փրկություն է բերում»։ Ո՞վ է բերել Աստծո շնորհը։ Հիսուսը։ Հիսուսի հետ եկավ եւ շնորհը, եւ ճշմարտությունը, որովհետև Աստծո շնորհքը երևեցավ, որ փրկարար է ամեն մարդկանց համար։ Բարեկամներս, այնքան հեշտ է քարոզել Ավետարանը, ասում եմ ձեզ հենց հիմա, պարզ լինել Աստծո առաջ, զերծ լինել ցանկացած անհատական ցանկություններից, հակառակ դեպքում դուք չեք կարողանա օգնել մարդկանց։ Այստեղ ասվում է, որ Աստծո շնորհը, որը փրկություն է բերում, հայտնվել է բոլոր մարդկանց։ Գնացեք եւ քարոզեք, քանի որ Աստված ձեզ հաղթանակ կտա։ Հայր, ես օրհնում եմ բոլոր մարդկանց, ինչպես նրանք են օրհնում ինձ, քանզի մենք բոլորս աղոթում ենք փոխադարձաբար։ Քո շնորհը հայտնվեց մեզ, Տեր իմ։ Ես հիմա հանդիմանում եմ ամեն չարիքի այս ոգին, որը կարծրացնում է այս սիրտը, դուրս արի այս մարդուց Հիսուսի անունով։